ինքնքիդ կապածա Սուբարաշենքերա կատարական հիմնարկի Սիա Բաժնի պետ Հայկ Թոմասյանի հետ, քանի որ իմ դիմումի համաձայն կառավարության որոշման բացվելա տեսակցությունները, սակայն իմ դիմումի համաձայն ինձ տվյալ վերոնշված օրը չի տալի հատկացումը այլ դատապարտյալների, քանի որ իրաքամաչությունով տվյալ անձը, քանի որ նշեմ նաև տվյալ անձ հետ եղել խնդիրներ և մինչև դատարան հասել այդ գործը, Գաբրելյան Աթոշի դատավարության ընթացքում նու մարդկային տեսանկյունով չեմ ուզեցել, որ ավելանա, առաջանա խնդիրներ իր համար, բայց դա չհասկացավ ինքը և կատարելով իր հմարությունները, ըստ է հիմնարկի պետը տեղականները կապ չունեն, անձամբ ինքը առանց պետին, առանց տեղականներին տեղակ պայելու իր հմարությունքով անում։ Հիմի ես ինքնավնասել եմ ինձ, կարելով աչքերս, ամենավերջի ինքնավնասումները անելու եմ, որ քրեակատարողական վարչության պետը հասկանա իր ինչ աշխատողը աշխատում է տվյալ հիմնարկում, հասկանալի՞ է։ Ես չեմ դադարեցնելու, որ այս կառավարության անդամները, այս քրեակատարողական վարչությունը մանավանդ Սիա Բաժնով տեղակալ վարչության, ուր է նայում, կալանավորենք թե գերի են պահում, արգելես, մեր կպատասխանեք ես հարցի, ես ընդամենը կալանքի մեջ եմ, ազատությունից եմ զրկված, իմ իրավունքներից չեմ զրկված, ես նորից եմ նշում, հիմնարկի պետից, երկու տեղակալներից թաքուն, ինքը կատարելա գործողություններ, որը օրենքի կետը խախտելով, ես պահանջում եմ քրեակատարական վարչության պետի տեղակալների այցը հիմնարկություն, մանրամասնորեն, մանրակրկիտ հարցերը դնեմ իր դեմ, որ հասկանանք, մենք իրավունք ունենք, օրենքի սահմաններում, թե չէ։